Այսօր օրը կիրակի է, սիրելի հետևորդներ, օրն է Սուրիայի, այսինքն Օմ Սուրիա նամահա։ Այսօր արևի օրն է։ Եվ ինչ կարելի է անել այսօր։ Ուրեմն այսօր կարելի է ընդհանրապես առանձնանալ, հաճախել եկեղեցի։ Այսօր կարելի է առանձնանալ, հաճախել եկեղեցի, և ես կարծում եմ, որ այսօր շատ լավ օր է նաև երկրպագելու, գնալու եկեղեցիներ, բայց ոչ այն եկեղեցիները, որոնք ես ասել եմ, հա, մեծ կապ ունեն, ուրեմն սուտ եկեղեցիների հետ, ովքեր մեծ գումարներ են հավաքում, մարդկանց խաբում են և այլն։ Այդ եկեղեցին կարող է ձեր տունն էլ լինի։ Եղեք բնության մեջ, մեդիտացիաներ արեք, կարող եք շնորհակալություն հայտնել արևին, հա, և ողջունել այսպիսի հետաքրքիր բառերով՝ Օմ Սուրիա նամահա և խոնարհվել։ Շատ լավ օր է, շատ հանգիստ օր է անցկացնելու ձեր ընտանիքի անդամների հետ։ Արևը դա հայրն է, արևը դա ուրեմն քո եղբայրն է, ամուսինն է, խորհուրդ կտամ լինեք ընտանիքի շուրջ, հա, որպեսզի լավ էներգիաներ ստանաք, շփվեք բժիշկների հետ, սա էլ շատ լավ կարող է օգնել, ինչ որ զոհաբերություն կատարեք, դա այսինքն զոհաբերություն շատ մարդիկ չեն հասկանում, զոհաբերություն դա նշանակում է ինչ որ բան, օրինակ, ինչ որ X ժամանակ, հա, փոքր ժամանակ հատկացրեք անտուն կենդանիներին օգնելու համար, օգնելու, ուրեմն կարիքավոր մարդկանց, հա, եթե ինչ որ անենց հագուստներ ունեք, որոնք չեք հագնում, ծակ չեն, հագնելու է, կարիքավոր մարդկանց օգնեք, դա շատ լավ կարող է ձեզ համար համ լինել, շատ լավ համ ձեր ընտանիքի համար, ձեր երեխաների համար, կարծես այնպիսի տպավորություն է, որ դուք ինչ որ բանով կարողանում եք օգնել և կենդանիներին, հա, և մարդկանց կարիքավոր։ Օրը շատ լավ է, նաև կարող եք նկարել, ինչու չէ, եթե ժամանակ եք ունենում, մեդիտացիաներ անել, պրակտիկաներ անել, յոգայ, մի փոքր սպորտով զբաղվել, մի փոքր շուտ կիրակի օրերը արթնանալ, արևը որ նոր դուրս է գալիս, և ասել Օմ Սուրիա նամահա և խոնարհվել նրան։ Ամեն մարդ ինքը գիտի, թե ինչքան ասի, կարող եք 11 անգամ ասել, կարող եք 108 անգամ ասել։ Շատ լավ կլինի նաև աղոթել, աղոթելն էլ է շատ լավ օգնում։ Իսկ հիմա ես իմ քարտերից կխառնեմ մի ձեռքով և փորձենք մեկ քարտ հանել օրվա խորհրդի համար, բոլորիս համար այսօր ինչ անել։ Կհանեմ, չեմ էլ իմանում ինչ քարտ եմ հանում, տեսնենք բոլորիս համար խորհուրդ։ Այ տեսնում եք, մեդիտացիաների հետ կապ ունի, մի փոքր առաջ բերեմ, շատ լավ քարտ է դուրս եկել, առանձնացեք, հա, և շնորհակալություն հայտնեք Արարչին այն ամենի համար, ինչ ունեք։ Ֆոկուսը ձեր վրա կենտրոնացրեք անպայման և միշտ ընտրեք ձեզ։ Սա շատ կարևոր է։ Շատ էներգիա ամեն մարդու վրա պետք չէ ծախսել, այսօր ինչ էներգիա ունեք, ծախսեք ձեր վրա, որպեսզի նոր էներգիաներ հաղորդվի ձեզ։ Մի փոքր պասիվացրեք տեմպը և ֆոկուսը ձեր վրա արեք։ Սա վերին ուժերից բոլորիս համար այսօրվա օրը։ Բոլորիս խաղաղ օր եմ մաղթում։ Այսքանը։